Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքը 29743 քառակուսի կիլոմետր է։ Եվ այս թվաբանության մեջ Ադրբեջանի անկլավները չեն մտնում, չեն մտնում։ Եվ դրանք արտահայտված են այն քարտեզներով, որը արտահայտում է 1991 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի իրավիճակը։ Հիմա ասել, որ չէ, տենց չի, նշանակում է ասել, որ Հայաստանի ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված տարածքը 29743 քառակուսի կիլոմետր չի։ Սա նշանակում է պատերազմ հայտարարել։ Եվ պատերազմի կուսակցությունը դրանով է արտահայտվում։ Ես ինչի եմ ասել քյարքի, որ էսկալացիայի բոլոր հնարավորությունները բացառեմ, բոլոր։ Հիմա չկա այլևս որևէ կետ, որի շուրջ հնարավոր է էսկալացիա անել, պրովոկացիա անել եւ քարուքանդ անել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղությունը։ Էլի եմ ասում, ոնց ինչ սցենարով կլուծվի, այդ բոլորովին ուրիշ հարց է, որովհետեւ այն պրոբլեմները մենք մեր պրոբլեմներն ենք տենում, նույն պրոբլեմներն էլ Ադրբեջանն ունի։ Եվ ես ասում եմ, մենք պետք է նայենք, մենք իրար համար պրոբլեմ ենք ստեղծում, թե լուծում ենք պրոբլեմները։ Եվ այս հարցի շուրջ պետք է նյարդը զրոյացնել։ Երբ որ զրոյացվեց, բոլոր հարցերը կլուծվեն լավագույն ձևով։